մի կարծեք, թե եկա խաղաղություն հաստատելու երկրի վրա, չեկա հաստատելու խաղաղություն, այլ սուր, քանի որ եկա, որ բաժանեմ որդուն իր հորից և դստերը իր մորից և հարսին իր կեսուրից, մարդու թշնամիները իր տնեցիները կլինեն։ Սիրելիներ, որքան դաժան է այս տողերը, որքան տխրեցնող և որքան իրական։ Աշխարը այսօր բաժան-բաժան է լինում, իրապես որդին հորից է բաժանվում, հայրը իր որդուց, իր դստրից, և այսպես շարունակ, ընտանիքը բաժանվում է, և Հիսուս Քրիստոս ասում է, չեկա, որ խաղաղություն լինի, այլ բաժանում։ Ինչու գիտեք, որովհետև աշխարհն այնքան է փչացել իր մտածումի մեջ, որ նույնիսկ աղավաղում է ընտանեկան ներքին անտորը, այն ընտանիքի, որտեղ մեկ հոգին է քրիստոնյա, երկու հոգին է քրիստոնյա, և ոչ բոլորը։ Այսօրվա ընթերցումը ցավոտ է, բայց միաժամանակ մեզ հիշեցնում է, արթուն է պահում մեր միտքը, որպիսի վերադառնանք մեր քրիստոնյական արմատներին, որպիսի դառնանք մեր քրիստոնյայի կերպարին, տեսնենք, թե որտեղ է Քրիստոսի ներկայության գեղեցկությունը, կարևորությունը և ամրությունը։ Քրիստոս է պահում մեր ընտանիքները, Քրիստոս է պահում մեր հասարակությունը, Քրիստոս է պահում իր եկեղեցին, որն է բովանդակ հայ ժողովուրդը, որ Սուրբ Գրիգոր լուսավորչով կարողացավ ճանաչել Քրիստոսին և ընդունել նրան իր հասարակության մեջ, իր կյանքի մեջ։ Բաժանություններ կան, այո, և այդ բաժանությունները Տեր Իսուս Քրիստոսի պակասից է։ Լցնենք մեր ընտանիքները Քրիստոսով, արթնանանք, աղոթենք միասին, կարողանանք կանչել իրեն մեզ հետ ապրելու, և կտեսնենք, որ մեր մեջ այդ բաժանությունները չպիտի լինեն։ Քանի մերժում ենք Քրիստոսին, չպիտի խուսափենք, չպիտի կարողանանք խուսափել նաև բաժանություններից։ Աստված օրհնի ամենքիս, որպեսզի հավատարիմ մնանք Տիրոջը և միասնական կարողանանք անցնել փորձություններով լի մեր կյանքի ճանապարհը։